Նախ ես մի քիչ առաջ ցանոթացա այդ միջադեպի մասին մամուլից եւ կարծում եմ, որ այդ գործում այս պայդրությամբ կա առաջնային պատասխանատվությունը, որը ստեղ պետք է այսօր բերման ենթարկվեր, դա վարչապետի ենթակա պետական պահպանության ծառայության պետ Հովանիսյանն է։ Որովհետեւ Նիկոլ Փաշինյանը, որպես վարչապետ եւ նրա ընտանիքի բոլոր անդամները օրենքով հանդիսանում են պետական պահպանության օբյեկտ։ Եվ պետք է հասկանալ, թե իրենք ինչի են օբյեկտին թողել անտեր անտիրական։ Նախ սկսենք դրանից։ Արդեն երրորդ անգամ։ Որտեղ իրենք պարտավոր են իրականացնել օբյեկտի պահպանությունը, պատշաճ պահպանությունը։ Այդ Մարիամ Փաշինյանի պարագայում սպասում են, ասում են, դուռը պիտի պահպանության աշխատակիցը դուռը բացի, նոր ինքն իջնի, որ հարցում են, ասում են, ինչի՞ է ուրիշ իր դուռը բացում, չի կարում ինքը իր թանկարժեք մեքենայի դուռը բացի, նոր իջնի, ասում են, պետական պահպանության ծառայողները պահանջում են, որ ինքը սպասի իրանք դուռը, բայց որ դեց ենթարկում եք պետական պահպանության աշխատողներին, ինչի՞ չեք ենթարկում, որ պիտի ենթարկվես իր պահպանության օբյեկտում լինես, սա մեկ։ Այսինքն սա պետական պահպանության ծառայության աշխատակիցների խնդիրն է օբյեկտը անտեր անտիրական թողնելու առումով։ Երկրորդը, սա իր ծնողների պրոբլեմն է, որ հերթական անգամ այդ երեխան ծնողների ձեռք կրակն ընկի։ Ինչ եկել են իշխանելու մոտ, հիշեք, քանի դեպք է կապված արդեն Աշոտ Փաշինյանի հետ։ 18-ին բանակ գնալն եկավ, հլե հիշեք, քանի ներկայացում են սրանք ցուցադրել Աշոտ Փաշինյանի բանակ գնալուց, այն ծանուցագիրը ստանալուց, մինչև հավաքականում նկարվելուց, մինչև որ դիմում գրեց, որ ինքը կամավորա գնում Արցախի պաշտպանության բանակ, վիճակահանությանը չմասնակ, հազարավոր մարդիկ ամեն զորակոչի հետ են բանակ։ Սա թատրոն, բացի Աշոտ Փաշինյանի, ուրիշ որևէ մեկ է տեղելա, թե չէ։ Հելան սրան ճամփին պաշտպանության բանակ ծար հազար անգամ վերտալոտը վերցի մարդու կնի գնացի սրա այդ նկարվան եկան են Քալբաջարին Աշոտ Զաքարյանի պատմությունը հիշում եք բանեն ՀԴՄ-ի կտրոնը ճակ գրելը բանը ինչ ասում ամենաշատ Արցախ այցելած բանը Հայաստանի ղեկավարը ես եմ հիմիշները Ղարաբաղցին է եղել ինք եղել է Արցախ ամենաշատ հիմա չի գնում էդի Արցախ դրանից հետո Պատերազմից հետո երբ որ եկավ Աշոտ Փաշինյանին հանին ուղարկին պատերազմ, երբ որ դրա իրավունքը չունեին, նա ենթակաչեց վարժական հավաքների, զորահավաքների, որտեղ նոր էր զորացրվել։ Դրանից հետո այս սխրանքները իր մարտի դաշտում գործատեն ինչեր են, դե պատգամավոր են Կարապետյանը։ Վարազդատ Կարապետյանը ասեց Աշոտի սխրանքների մասին լեգենդներ էր պատմում։ Հերթական հետո Աշոտ Փաշինյանին գերիքը հանձնենք գերիներին փոխանակում կանենք, այսինքն դու ի՞նչ գործ ունես չափազ մարդ է, տրաֆիկին կա, ընտանեկան բռնություն, ինչ ասես այդ խխճերեխուն ենթարկել են։ Հիմա էլ անտերանտիրական հանեցել են փողոցները, ասում են մարդիկ դրանց հետ ինչ չեք շփվում։ Պարոն Հազարյան, ծնողները միտում էին տեսնում, որ Աշոտ Փաշինյանը հենց այդ պահին, հենց այդ ժամին այդտեղ է եղել, նրանք նշում են, որ գուցե լավ էլ իմացել են, որ իրենք այդ պահին ենտեղ են իրենք Ես ինչ եմ ասում, ամուսին ինչ որ մի գործողություն կազմակերպ մայրեխու հետ կապված, կնիկնե վերսում սարկումա մամուլի նյութ գրում են, այդ երեխեն տրաֆիկինգի զոհ է, սրանց ընտանեկան բռնության զոհն է, հիմա պետք է իսկ ինչ վերաբերում է զոհվածների ծնողների նկստե բերելու, սա մի այլ տեսակի բան, այդ որ ոստիկանությունը գիտի, որ բռնություն գործադրողը, եթե բռնություն է դա իհարկել, ապացուցված չի, դա չգիտեմ ըստեղ ինչ են անում, բայց զոհված զինծառայողների ծնողների նկատմամբ, որ բռնություն էր գործադրվում Եռաբլուրում իրանց զավակների գերեզմանի մոտ, ոստիկանությունը համարժեք է գործը, այդ բռնություն գործադրած կարմիր բերետավորներին բերել են Շենգավիթի բաժին, քնչական կոմիտեն, որ այսօր Մամուլի խոստակը գրում են նյութերը ստացել են կոոպերատիվ գործողություններ են կանոն, բայց այն ժամանակ մինչև հիմա ծնողները բոլոր ոստիկաններին իդենտիֆիկացրած տվել են տվյալները, մեկը պատասխանատվության ենթարկվել է, բայց հենա հիմա մի կողմ, ես այս դեպքում եմ ասում, հենա հիմա չես զբաղվում, վախը կգա, ես կզբաղվեմ դրանով։ Դուք մեկնաբանություն եք թողել այդ գրառման ներքևում, արդյոք պատասխանել է ձեր։ Հա, ոչ մի պատասխանել չի տվել, ոչ պիտի պատասխանի, պարճի որ մարդիկ գնացել են այդ զովածների ծնողները չեն գնացել, մենք էլ այդները քնչական կոմիտեի, ասում ենք ով է պատասխանատվությունը, բայց եթե դու իրանց նկատմամբ բռնություն ա գործադրվում, պատասխանատվության չի ենթարկվում, այսինքն ես երկրում, եթե բռնություն գործադրած մարդը պատասխանատվության չի ենթարկվում, ուրեմն դառնում է դա կանոն, մի նշանակում է որս ու մետկաված ինչ հարց ունենք, ոնց ուզենք դες պիտի անենք, իսկ այդ մարդիկ ես հիմա նայել եմ բացատրում, ինչ են ասում, ասում են արի նստենք մեքենան, գնանք Եռաբլուր տեսքո Հերնումերը ինչ է բերել ոչ միայն մեր ընտանիքների գլխին, այլ նաև մեր ժողովրդի, մեր պետության գլխին։ Հիմա ճամփինը կարող է հարցնել, ասեն Ռաֆ Սամվելը կարդացել ես թե չէ։
Zăruțele nete. Ունողները նշում էին, որ Աշոտ Փաշինյանը ծնողների փոխարեն Աննա Հակոբյանի ու վարչապետ Նիկոլ Փաշինյանի փոխարեն ներողություն է խնդրել իրենցից, նաև Թուրքիա անվանել ծնողները զոհվածների ծնողները նշում էին, որ Աշոտ Փաշինյանը ներողություն է խնդրել զոհվածների ծնողներից, ինչպես նաև իր ծնողներին Թուրքիա անվանել։ Ես տեղյակ չեմ, չգիտեմ, նրա մեջ ընդհանրապես այդ օբյեկտիվության որոշակի տարրեր նկատվել է, կարող է դա դրա դրսևորումներից է։ Հստակ չասեցիք, հիմա սա սադրանք չի, սա ծնողներին ուղված սադրանք չէ։ Ես կարծում եմ, որ դրա մեջ այդ սադրանքի տարրերը կան, որովհետև հակառակ պարագայում հիմա պիտի հասկանանք, էլի իհարկե գործողությունների ընթացքը ինչ ալնում, որովհետև այնտեղ խոսում է, որ որևէ բռնություն նրա նկատմամբ չի կիրառվել։ Երկրորդը սադրանքի տարը հենց դրանում է, որ պետական պահպանության օբյեկտը թողնված է անտեր անտիրակ։ Ես ուզում եմ, օրինակ, ես մտահոգություն ունեմ, որ այս ամենը դժվարացած չէ, համար է ասել։ Կարալի, որովհետև այսօր օրինակ հիմա սոցիոլոգիան կրակոցներ կան կամ վիրավոր նորից էլի ծավալվել են այնտեղ մարտական գործողություններ, բայց մենք մեր երկրի ճակատագիրը թողած, ընկել ենք Աշոտիկ են խաղացնում։